տեսակ, պրոցեդուր, լիարժեք, կիրառել Ադրբեջանի օրենսդրությունը նաև Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, սկսած անձնագրերից, պարտավորություններից, հարկային դաշտից, դարձած բոլոր խնդիրներից, վերջացրած արդեն ասիմիլացիայով, իսկ ասիմիլացիային գործը չի հասնել, որովհետև հայաթափման միանգամից հայաթափման խնդիրներ անցնել, ու ինչու է միանգամից հայաթափել, որովհետև շատ լավ գիտեմ, որ քանի դեռ արցախցիներ ապրում են Արցախում, ցանկացած պահին Արցախի ինքնորոշման իրավունքի հարցը կարող է բարձրանալ. Այսօր Հայաստանի իշխանությունների դավաճանը վաղը դավաճան չեն լինելու, վաղը աշխարհակարգ փոխվելը, Հայաստանը նորից կարող է վերականգնել իր դիրքերը, և Արցախում ապրող մեր արենակիցները նորից հնարավորություն ունենան ինքնորոշման իրավունքը բարձրացնել. Ադրբեջանը սա շատ լավ հասկանում է, դրա համար իրենք ապուշ չեն ապահովեն հայ ժողովրդի անվտանգ իստուկացն ու ապրուստը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում, ես պատմական հայրենի։ Նրանք ամեն ինչ անել են, որ հնարավորինս արագ դա տեղի չունենա։ Եվ որպեսզի դա հնարավոր լինի, պարզապես 2025 թվականին ռուսական խաղաղապահների մանդատն ավարտելուց հետո Ադրբեջանը ուղղակի ամեն կերպ ամեն ինչ անելու է, որ այդ մանդատը չշարունակ և խաղաղապահները դուրս գան։ Եվ ամերիկացիները, եթե այս բանաձևի հեղինակը ամերիկացիներն են, ամերիկյան կողմն է, Արցախը նվիրել են Ադրբեջանին, երևի թե սա իր ենթադրությունն է, պայման դնելու, որ փոխարեն ադրբեջանցիները դուրս բերեն ռուսական խաղաղապահ զորքերը Արցախից, այսինքն հարավային Կովկասից։ Իսկ ինչ պայմաններ է դնելու Ադրբեջանը, ու արդեն անդրադարձան, սկսած պաշտպանության բանակը ցրելուց, Արցախի պետական կառույցներ ու ինստիտուտները կազմակերպելուց, վերջացրած մինչև տարբեր տիպի, այնպես ասած, այսպես կոչված պահանջարկների վերադարձ, նորից շուրջ գնալիս բնակեցում և այլն և այլն, և այս արագացված տեմպերով հայաթափ։ Ասպեն կողմերը կշարունակ է վերանալ միջազգային միտորդի դերը չհակասելով Ադրբեջանի ինքնիշխանությանը վերան վստահություն ապահովելու Լեռնային Ղարաբաղի կոտրամասնությունների խմբերի պաշտպանության վերաբերյալ։ Ինչ նշանակում միջազգային միտորդ, ինչ նոր տերմինքն է, որն է նրա մանդատը, ով ատոմիլի մանդատը, ինչով է հաստատված, ինչ իրավազորություններ, ինչ իրավազորություններ, ինչ անվտանգության ապահովման մեխանիզմներ ունի։ Միջազգային միտորդը գնաց տեսավ, ադրբեջանցիները անողոք կերպով ակնհայտորեն ապահովում են հայաթափման բոլոր գործընթացները, այդ թվում նաև իրավական ֆերմատները։ Ինչ արելու միջազգային միտորդ, Հայաստանը դերակատարություն չունի ուղարկելու միտորդը։ Արդյոք քաղաքական որևէ պետության քաղաքական շահերը սպասարկումը չի լինի, և այլ, ոչինչ բաց չի։ Եվ ինչ նշանակում պաշտպանությունը կազմակերպելու վերաբերյալ, այսինքն ինչ մեխանիզմներով է կազմակերպելու, ենթադրենք անվտանգության սպառնալիք նկատեց այդ միջազգային միտորդ, եթե չկա որևէ ուժեր և միջոցներ, որի մասին դրանց չի բացի, իսկ խաղապահների, ռուսական խաղապահների վերաբերյալ ընդհանրապես ոչինչ դրած չի, բաց չի, նաև նրանց ճակատագիրը ըստ Վաշինգտոնում բանակցված այս պարտավորությունների, եթե հավատում ենք այս փաստաթուղթին։ Իսկ ինչու եմ ես հիմա այս փաստաթուղթ տվելուց, որտեղ երկու օր է պաշտոնապես որևէ ներկում այս տեղեկատվության մասին չէր, գրեթե բոլոր լրատվամիջոցները անդրադարձել են և ռուսական և հայկական որպես փաստաթուղթ ներկայացնելով, և որևէ պաշտոնական ներկում չի եղել այս մասին։ Նշանակում չհակասելով Ադրբեջանի ինքնիշխանության, այսինքն միջազգային միտորդի ձեռքերն այնքան կապված լինելու, որ պետք է Բաքվին հարցնի, ասի ստեղ ես տեսնում եմ դուք հայ ժողովրդի իրավունքները խախտում եք, կարելի է ես այս բանը, որ ասեմ, կարող է հակասեմ ձեր ինքնիշխանության, այսինքն
գերության մասին այս փաստաթուղթը, այս բանակցությունը բանակցել է վեր չէ, այսինքն Արմեն Գրիգորյան կոչված է, կարիք չկար, որ Սրանբար գնահատներ Վաշինգտոն։ Իսկ արային խնդրեին ադրբեջանցիներն ա թուղթ գրեին ուղարկի։ Երևի քիչ շատ ավելի լավ, ավելի խստճոր բարդ գրեին, քան այս հայտարարությունը, այս լիարժեք ապտուրացիան, որ սրանք գնացել բանակցել։ Կողմերը պարտավորվել են շարունակել ներգրավված դիտել Ադրբեջանի Նախիջևանի հետ կապող երթուղի ստեղծելու քննարկումների մեջ ներառյալ Ադրբեջանի տարածքով Հայաստանի համար փոխադարձ փունքը։ Եթե այդպես է, ապա ինչ է լինելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի 9-րդ կետի ճակատագիրը, եթե հիմա կողմերը նոր պայմանավորվեն։ Նոյեմբերի 9-ի 9-րդ կետով համարագրված է, որ Ադրբեջանի Արևմտյան շրջանների Նախիջևանի հետ կապող ճանապարհը Հայաստանով, Հայաստանը տրամադրելու է ճանապարհ, ոչ թե միջանցքով ճանապարհ, որի վերահսկողությունը իրականացնելու Ռուսաստանի զարգացման անվտանգության ծառայության ուժերը։ Դա գրված, ստորագրված Եռակողմ հայտարարություն։ Հիմա այդ հայտարարությունը ըստ այս նոր պայմանավորվածության այլևս առոչինչ է, թե Ամերիկայում էլ են վերահաստատել, որ նոյեմբերի 9-ը ուղիղ չի միջերը, դրա մասին որևէ խոսք հարկավ չկա։ Այսինքն նոր հակասություն, նոր հակադրություն, նոր, այսպես ասած, պարնաշփոթություն են բերում նոր պատերազմի ռիսկերով։ Ակնհայտորեն նաև Իրանի Իսլամական Հանրապետության դեմ արդարանքների նոր շրջանային փորձելու իրականացնել, ակնհայտորեն Թուրքիային դեպի արևելք ծավալվելու պանդուրանական երկարատև, դեռևս իրականություն չդարձավ, բայց կապիտուլանտների և Դավաճան Նիկոլների շնորհիվ արդեն շատ իրատեսական դարձած, այս գործընթացը հստերության հենց նմանատիպ պայմանավորվածություններով, այժմքի մեջ կետևում տեղունեցած պայմանավորվածություններով էլ իրականացվում է։ Ինչ անշանակում Ադրբեջանի տարածքով ետ փոխադարձ, այսինքն Հայաստանի Հանրապետությունում, օրինակ, ճանաչում եք որևէ բիզնեսմեն, որը այսօր ասած լինի, կամ որևէ մարդ, կամ չգիտեմ, որևէ անհատված մեկեցու, որ ասած լինի, այն, եթե Ադրբեջանի տարածքով ինչ ճանապարհ տամ, ես իմ բեղերը ավելի մեծ հաճույքով ինչ որ տեղ կտանեմ, կամ եք այդպես։ Ես չեմ կարծում, որովհետև տնտեսապես դա ձեռնտու չէ։ Դա տնտեսապես ձեռնտու չէ, հա, դավաճաններ որ կան, գիտեմ, Շահամոլության փողի հետևից վազողներ, բայց տնտեսապես դա ձեռնտու չի։ Ո՞ւր են տանել։ Իրան։ Իրանը Հայաստանով ապրում։ Ադրբեջան են տանելու, հա, այդ ուրիշ բան, եթե Ադրբեջան են տանելու, ուրիշ։ Իսկ ո՞վ Ադրբեջանում վերահսկելու մեր բեռների անվտանգությունը, եթե ստեղ ասում են, որ կամ միջանցք տան և իրանք վերահսկեն։ Մեր զինվորներն էլ գնալ են Ադրբեջանի տարածքում, կամ են վերահսկեն մեր բեռները։ Ո՞ւմ զինվորներն են, ո՞ւմ զորքերն են Ադրբեջանի տարածքում վերահսկելու հայկական բեռների անվտանգությունը, ոչ իրավարության ներքո։ 2022 թվականի սեպտեմբերյան բռնությունների ժամանակ բոլոր ձերբակալվածներն առանց նախապայմանների ազատ կարձակվեն մոտ ապագայում։ Կարևոր է սեպտեմբերին Հայաստանի ինքնիշխան տարածքը ներթափանցել ադրբեջանական զորքերը և վեցնում դրա ձերբակալվածներն ազատ կարձակվեն, այսինքն նոր ձերբակալվածներ։ Իրավունք ունենք ձերբակալելու, հիմա էլ պարտավորվել են ազատ կարձակվել։ Ոչ մի խոսք օկուպացիայի մասին չկա, որ օկուպացրել են անօրինական ձևով, հիմա էլ հայ զինվորը չի գնացել Ադրբեջանի տարածք մտել, որ իրան են ձերբակալեն կամ Երևան։ Սա համազգային ողբերգությունն է, սա համազգային հայտարարությունը, սրանք այդ ոնց ապացուցեն, որ դրանք թուրքերի և մնացած ոչ բարեկամ պետությունների հստակ ներկայացուցիչներ են։ Այսինքն այդ վաղության համաձայնագիր կոչված, եթե նմանատիպ երևույթների, սկզբունքների և մոտեցումների վրա
կառուցված լինի, ակնհայտորեն մենք ստանալու ենք մի նոր վերջնական կապիտուլացիա, ստանալու ենք մի նոր անհավասարակշիռ փաստաթուղթ, իսկ կառուցան համաձայնագրերը միջազգային իրավունքի տեսանկյունից դրանք հավասարակշռված փաստաթուղթեր են, որոնք արձանագրելով ռազմական գործողությունների միասնական կիրառելու անհրաժեշտությունը, միևնույն ժամանակ ասում են նրան, որ կողմերը առավելագույնս բավարարված են դուրս գալիս։ Եթե մենք հրաժարվելով Արցախից, հրաժարվելով Արցախից, հրաժարվելով մեր բոլոր իրավունքներից, հրաժարվելով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներից, հրաժարվելով մեր անվտանգային մեխանիզմներից, հրաժարվելով մեր կենսական շահերից, սա համոզված ավաղուսոր Ադրբեջանի կրճասնեն են Թուրքիայի հետ նման մի փաստաթուղթ ստորագրել, հրաժարվելով ձերասպանությունից և գնացած բոլոր խնդիրներից, ում ենք մենք պետք։ Տեսեք, Հայաստանը աշխարհին հետաքրքիր էր 4 հիմնական պատճառ։ Առաջին պատճառ Արցախի խնդիրն էր, որի միջոցով Հայաստանի Հանրապետությունը ստացվել միջազգային քաղաքականորակարգում լինելու իրավունք։ Երկրորդ խնդիրը Սյունիքի արտադրությունն է, որով Հայաստանի Հանրապետությունը աշխարհակրթական շահերի մասնակցելու աշխարհագրական և հանգուցային նշանակություն ունի։ Երրորդը ատոմակայանն է։ Այո, և չորրորդ խնդիրը դա ձերասպանությունն է։ Այսինքն 4-ն էլ Հայաստանի ձեռքից վերցնում և կապիտուլանտներն եկել են Արցախը տան, Սյունիքը հասցրել են իրավիճակի, որ դադարի անդերից գործող լիներ, եթե իհարկե կարողանան պահել։ Հաջորդ հարցը իհարկե ձերասպանությունից հրաժարվելու և վերջապես հետո դառնում ասեն դատոմական միջնային տապետ 1.5 միլիոն ժողովրդեք որ գնացեք կեսերով, հեկերով, այս արևային էներգիան կբերեն։ Իսկ ատոմակայանը մեզ միայն էներգիա չի, որ տալիս։ Հետևաբար, մենք պետք է նորից եմ ասում, մեր ժողովրդին խելքները, գլուխները հավաքի։ Նստեն ու նորմալ մտածեն, մենակ հաց ուտելով ու տաքսի քշելով չի կյանքը ավարտվում։ Ուսերիներին պետք է հայրենիք տրվում, ոչ թե գաղթականի անձնագիծ։ Եվ ըստ էության նաև հոկտեմբերի 6-ին Բրյուսելում տեղի ունեցած քառակող հայտարարության հանդիպման արդյունքում տեղի ունեցած հայտարարության վրա եմ ուզում նաև բեժոր ուշադրություն հրավիրել, հիմնական երկու տեսանկյունք է, որը էլի խիստ վտանգավոր և խրթին պրոբլեմներ է բերում Հայաստանի համար։ Ինչպես Հայաստանը և Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրության և 91 թվականի Ալմանթայի հռչակագրի, որոնց միջոցով երկու կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու իշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերի հանձնաժողովի աշխատանքների համար և որ այդ հանձնաժողովների հաջորդ նիստը կկայանա Բրյուսելում մինչև օկտեմբերի վերջը։ Նիկոլայ Սրանով Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը ամբողջությամբ գծումել է Լևոն Տեր-Պետրոսյանի գրպանը և ՄԱԿ-ի կանոնադրության, այսինքն ՄԱԿ-ին անդամակցելու պահով Հայաստանի Հանրապետության սահմանը 92 թվականի մարտի 2-ից սկսած և Ալմատայի երկչակագրի միանալ 91 թվականի դեկտեմբերի 21-ի դրույթյան վստահության Նիկոլը գտնում է, որ այդ պահի դրությամբ Ադրբեջանը Հայաստանի իբրև թե ճանաչել է Ադրբեջանի տարածքային գողացում ամբողջականությունը, բայց ամբողջությամբ սուտ է և իրականությանը չհամապատասխանող նման ընկալում կամ նման մոտեցում իսկ այն ժամանակ չի եղել։ Սահմանազատման հասնելը ըստ էության ֆիքսում են 91 թվականի դրությամբ գոյություն ունեցած սահմանների առկայությամբ։ Այսինքն սա նշանակում է Հայաստանի Հանրապետությունը ուրիշ տարածքներ պետք է վերադարձնի Ադրբեջանը։ Ոչ մի խոսք չկա այս հոկտեմբերի 6-ի
վաստատղտում Քարակով, Մաքրոն, Ալիև, Նիկոլ և Միշել, այդ Քարակով հանդիպան համատեղ հայտարարություն ոչ մի խոսք չկա այս պահին օկուպացված Հայաստանի Հանրապետության տարածքների մասին։ Եվրոպական միությունը վերցնում է նախաձեռնությունը այս հայտարարությամբ և Ռուսաստանի Դաշնությանը դուրս է մղում Հարավային Կովկասից, այսինքն Ռուսաստանը նաև հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացից փորձում է այնուամենայնիվ։ Հայաստանի համաձայնությունը հայտնեց խրախուսելու Եվրոպական միության քաղաքացիական առաքելությունը Ադրբեջանի հետ ԶԱՄՆ-ի երկայնքով։ Ադրբեջան համաձայնեց համագործակցել նշված առաքելության հետ այնքանով, որքանով որ առաջություն կունենա։ Առաքելությունը իր աշխատանքները կսկսի հոկտեմբերին, առավելագույնը 2-ամյա ժամկետով։ Առաքելության նպատակը կլինի վստահության կառուցումը և իր զեկույցների միջոցով սահմանային հանձնաժողովներին աջակցել։ Ինչ անշարակում սահմանային հանձնաժողովներին աջակցել։ Սրանք որ հանձնաժողովներ, նույն հանձնաժողովներ, որ Ռուսաստանի հետ համատեղ եռակող հայտարարությամբ են ձևավորվել, որոնք աշխատում են։ Դե սա նոր հանձնաժողովներ են, կամ են նույն կոմիտեներն են, ինչը որի նկատի ունեցել Վաշինգտոնում բանացված և իմի բերած պարտավորությունների շրջանակներ, դա սա բոլորովին նոր մինչև տարբերվեր գործընթացի ավարտ և սահմանազարդման մասին։ Ինչ է սա նշանակում։ Արդյոք Եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելությունը ունի այդ լիազորությունը նման ժամկետներ սահմանելու կամ ծագած խնդիրների կամ պրոբլեմների վերաբերյալում ազեկություն, ինչ իրավասության հետ ազեկությունները արդյոք իրանց մեջ պարունակել են անպատասխան գաղտնիություն, արդյոք Ադրբեջանը, որը այնքանով, որքանով է համագործակցելու, թույլ է տալու լիարժեք, որպեսզի այդ առաքելությունը մասնակցի, ովքեր են այդ առաքելության ներկայացուցիչները, կա տեսակետ, որ որոշ մասը Վրաստանից են գալու, ովքեր որ 2000 թվականից ռուսվերացական պատերազմի և առախուսական ապազական պրոբլեմի արդյունքում որպես առաքելություն գործողված են եղել Հայաստանի տարածք։ Այսինքն այստեղ մենք գործ ունենք աշխարհաքաղաքական քաղաքական նոր պրոցեսի հետ, որը արևմուտք Ռուսաստան հակասությունների ալիք է բերում Հարավային Կովկասում, այսինքն արևմուտքը ըստ էության երևի թե տեսնելով, որ արևելյան Եվրոպայի տարածքում այդքան էլ չի հաջողվում լիարժեք Ռուսաստանի ձեռքից խլել ազդեցության գոտիները, նման մի հակասության, արդեն տեսակ հակասության գոտի և զարգացումներ փորձում են ձևավորել նաև Հարավային Կովկասում։ Այսինքն այս վաստատղտով ևս Հայաստանը դուրս է բերում միջազգային աջուրդի, այնպես կարծես, որ այստեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չկան, Հայաստանի Հանրապետությունը որպես այդպիսի օբյեկտ է կամ զոհ է մորթված կենդանի սեղանին դրած և հիմա Քաշին և Ռոսկովները փորձում են բաժանել բոլոր ցանկացողներին կամ բոլոր նրանց, ովքեր որ այստեղ ունեն իրենց հետաքրքրությունները։